Ինձ համար միշտ հիշարժան է իմ առաջի զանգը։ Իրանք միշտ դառնալը եղել է իմ մանկական երազանքը։ Հավես ես սիրում եմ հիմք ունեցող բաներ։ Վայրի հետ կապված է շատ գեղեցիկ հիշարժան։ Առաջին անգամ, որ ես եկել եմ Հայաստան։ Հիմա մենք մտնում ենք մեր դիրասրահ։ Իրական հերոսներ և առեղծվածային իրավիճակներ։ Էգո, Կիրակի, 20-15-ի, ԱՏՎ-ի եթե։